Վիգեն Խաչատրյան. Շնորհակալություն, պարոն Միզդուհին, ես կարծում եմ ամենակարևոր հանգամանքը, որ պետք է հաշվի առնել, և իհարկե բոլորը չէ, որ այս կարծիքի հետ համաձայն կլինեն, դա էլ հասկանալի է, դա այն է, որ ձեզ և պատիվ, և ծանր բեռը հասել, վարել ինքնուրույն քաղաքականություն, որը սպասարկում է Հայաստանի Հանրապետության շահերը։ Դժբախտաբար նման ավանդույթ մենք չունեինք։ Ինչ-ինչ պատճառներով մենք հիմքեր չունենք հենվելու անցյալի վրա, այն առումով, որ այդ քաղաքականությունը սպասարկում է Հայաստանի Հանրապետության շահերը։ Սա շատ էական է, և այստեղից կարող են բխել բազմաթիվ ադեկվատ և ոչ ադեկվատ արձագանքներ, որը նորմալ եմ ես համարում, որտև մեզանում կան մարդիկ, որոնք Հայաստանի Հանրապետությունը պատկերացնում են որպես կցորդ, ինչ-որ մի երևույթի։ Ես չեմ ուզում այդտեղ շատ խորանամ, բայց ուզում եմ ընդգծեմ, որ իմ շփումները հանրության հետ վկայում են, որ մեր Հանրապետության քաղաքացիները աջակցում են նման քաղաքականությանը, որը սպասարկում է իրենց շահերը, իրենց ապագան ու իրենց ներկան։ Այստեղ լուրջ բանավեճ կա, որ արդյոք դա է ամենակարևորը այսօր, և այդ բանավեճն էլ հասկանալ է, որտեղ ավանդույթը չկա լինել ինքնուրույն և վարել ինքնուրույն քաղաքականություն։ Դա պատիվը նաև, որ ապագային միտված խնդիր է, պարտություն ան, որ հիմք չկա լուրջ հենվելու։ Բայց դրանով հանդերձ, ես 4 հարց ունեմ։ Իհարկե, ես հասկանում եմ իշխանությունների տարանջատման կարևորությունը, բայց նաև ներքին համոզում ունեմ, որ արտաքին քաղաքականությունը դա գործադիրի մենաշնորհն է, և խորհրդարանը կոչված է քննադատական վերաբերմունք դրսևորելով աջակցել այդ արտաքին քաղաքականության իրականացմանը և չփորձել հանդես գալ մշակողի դերում։ Դա կլինի շատ վտանգավոր բան, եթե իշխանության տարբեր թևեր տարբեր արտաքին քաղաքականություն պատկերացնեն։ Այդ առումով ինձ հետաքրքիր է հետևյալը։ Կա հասկացողություն, խորհրդարանական դիվանագիտություն, որի վրա պակաս փողեր չեն ծախսվում, նյութական միջոցներ, և կան բարեկամական խմբեր խորհրդարանում, որոնք ևս պակաս միջոցներ չեն ծախսում։ Ինձ անկեղծորեն հետաքրքրում է, թե այս երկու աշխատանքը, խորհրդարանական դիվանագիտություն, պատվիրակություններ և բարեկամական խմբերի աշխատանք, որքանով է համակարգվում արտաքին գործերի նախարարության հետ այս աշխատանքները, որպեսզի ծառայեցվի մեկ ընդհանուր նպատակի, և այստեղ կան արդյոք չլուծված խնդիրներ, թե ոչ, և կարծում եմ մենք առաջիկա տարին բյուջեի քննարկման ժամանակ այս երկու նշարները պիտի տեսնենք իրավոտել, նայել է նույն նպատակին ծառայեն։ Երրորդ հարցս վերաբերում է նրան, որ վերջապես աստիճանաբար Հայաստանում ձևավորվում են վերլուծական խմբեր, կենտրոններ, որոնք սպասարկում են այն նպատակը, որը նոր է, այսինքն պետության շահերը սպասարկել, ոչ թե ինչ-որ ծրագրային, չեմ ուզում գնահատականներ տամ, պետության սահմաններից դուրս նկատի ունեմ։ Այնց հետաքրքիր է վերլուծական կենտրոնների հետ համագործակցություն ինչ մակարդակով ատարվում, և բյուջետային հատկացումներ նախատեսվում են, թե ոչ խրախուսելու նրանց ձևավորումը, կայացումը, գրանտներ լինեն, ինչի վրա է հենվում արտաքին գործերի նախարարությունը իր վճիռները կայացնելուց, ինչ նյութեր են մատուցվում, ինչ բանավեճ տեղի ունենում, որտեղ մենք տեսնում ենք, որ այս ուղղությամբ մեր պետությունում շատ դրական տեղաշարժեր կան, և վերջապես մենք ուշ թե շուտ պենանք 1-2 թեկուս իրար հետ մրցացող կենտրոններ մտքի, որի վրա հենվենք, չեմ ասում, ղեկավարվենք իրանց երաշխավորություններով, բայց շատ էական եմ համարում, ու 4-րդ հարցս վերաբերում է արդեն պետական, պետության սահմաններից դուրս այս կամ այն չափով ձևավորված լոբիստական կառույցներին, որոնք ևս լուրջ փորձ չունեն պետության շահերին աջակցման քաղաքականություն վարելու, և հաճախ ես հետևում եմ, նրանք ավելի շատ այսօր խանգարում են մեզ, քան աջակցում են, ընդ որում դա հասկանալի է ինչու։ Այստեղ էլ ես ինձ հետաքրքիր այստեղ ինչ քաղաքականություն է մշակվում, չվտանգելով այդ մարդկանց, որտև նրանք այս կամ այն չափով այլ երկպետությունների քաղաքացիներ են,
Morana Kazga in Patkaneluțiune este Hitler Takana Darnum, iar că Naran Anharmar Vichakum Kahitneme este inșurmi pe Tucian Kaha Kacilinul, Hangat Statul Spasarkument Hayastani Shahir. Pați Irakanum Naran Goyuțiune, iar Insetar Kira este Ievas Inch Motetsun Nerkan, iar Arciunk Unenaluarum, Snakalcun. Snakalem Parohat Shatran. Խորհրդարանական դիվանագիտությունը իհարկե սա կարևորագույն խողովակներից մեկն է եւ միշտ եղել է առավել եւս երբ մենք խորհրդարանական կառավարման համակարգ ունենք խորհրդարանական իրականացող դիվանագիտության համակարգում արտաքին գործերի նախարարության հետ երբեմն լավ մակարդակի վրա երբեմն ոչ ցանկալի մակարդակի վրա թերևս տեղ կա իհարկե կատարելագործելու մյուս կողմից փիլիսոփական հարցը արժի արդյոք ամբողջապես ներդաշնակեցնել ի վերջո խորհրդարանականները ինչպես իրենց ելույթներում այնպես էլ դիվանագիտության մեջ ներկայացնում իրենց դիրքորոշումները Փորձագիտական հանրույթի վերաբերյալ իհարկե սա շատ իսկապես շատ խորը եւ կարեւոր կոմպոնենտի է անդրադառնում ես չգիտեմ որ գերատեսչության կողմից կամ պիտի արդյոք որևէ գերատեսչության կողմից ջանքեր գործադրվեն որպեսզի փորձագիտական հանրույթը ավելի ինստիտուցիոնալ առումով կայանա կամ կադրային առումով եւ այլ թերևս չէ սա պետության անելիքը չի բայց մենք իհարկե շատ կշահենք եթե այդ կայացումը ավելի բարձր մակարդակի վրա լինի ինքս կարող եմ ասել որ պարբերաբար փորձագիտական հանրույթի հետ հանդիպումներ ունենում եմ եւ մտքեր փոխանակում եմ որքանով հասցնում ենք հա բայց ձեր նկարագրածին եթե հասնենք անշուշտ շատ լավ կլինի լոբիստական կառույցների մասին ուրեմն կազմակերպությունները որոնց մասին որքանով հասկացա դուք խոսում եք դրանք սփյուռքի կազմակերպություններ են Հայաստանի Հանրապետության կողմից չեն ստեղծվել, չեն վճարվում, ցուցումներ չեն ստանում, այդպես որ նրանք լոբիստական կազմակերպություններ չեն Հայաստանի Հանրապետության, նրանք սփյուռքի կազմակերպություններ են, եւ ըստ այդմ իրականացնում են սփյուռքի օրակարգը, հետամուտ են լինում սփյուռքի օրակարգին։ Որ կազմակերպության դեպքում, որ օրակարգը, որքանով է համընկնում Հայաստանի Հանրապետության օրակարգի հետ, արդյոք կա տեղ քննարկելու, հղկելու կամ կրկին փիլիսոփայական թե մոտենանք արժի արդյոք որովհետև ամեն մեկը ի վերջո իր շահեր եւ իր օրակարգ ունի, սա արդեն այլ քննարկման թեմա է։ Մեր կողմից որևէ մեկը այդ կազմակերպությունից չի ուղղորդվում։ Չորրորդ հարցը կներեք բացթողեցի երևի ուշադիր չէ։ Հա, դա այդ երկուս խմբավորած էր։ Շնորհակալություն, ես հարցը իհարկե հնարածին չէ, որովհետև ես հետևում եմ եւ խնդիրներ եմ տեսնում։ Տեսեք, փոքր օրինակ բերեմ։ Չեմ ուզում կոնկրետացնեմ կոնկրետ կազմակերպությունների անուններ տամ, բոլորը կհասկանան կամ կառույցների, բայց երբեմն այդ բարեկամական խմբերը հայ ընդունենք կանադական կամ հայ արգենտինական կամ չգիտեմ հայ հունական, երբեմն նրանց թվում է, թե այդ սփյուռքյան կառույցները Հայաստանն են ներկայացնում։ Երբ որ ես հետևում, ես տեսնում եմ, որ նրանց մոտ այդ շփոթը կա։ Եվ մասնավորապես վերջերս ուրեմն կոնկրետ կազմակերպություն ձեր ասած Սփյուռքյան ողոքում է որ դիմել է հայ-կանադական պատգամավորական խմբին ընտեղի պատգամավորական որպեսի հայտարարությամբ հանդես գա եւ նրանց ներկայացածը ախր ձեր Հայաստանի դեսպանությունը դեմ է մենք ո՞նց այդպեսի բան անենք ավելի լուրջ վնաս Հայաստանի արտաքին քաղաքականությանը դժվար է հասցնել Այսինքն փոխանակ այդ մարդիկ սկզբից դեսպանատան հետ աշխատեն, ճշտեն Հայաստանի դիրքորոշումը։ Եթե համընկնում է քայլեր անեն, եթե չի համընկնում մի ձեռնպահ մնան գոնե, մի բան էլ այն որ ասում են առաջ ընկած իբր ազգային նպատակներ են։ Դա իրականում փչացնում են հարաբերությունները։ Ես կարծում եմ, այստեղ գուցե ինչ որ մեր դեսպանատունների աշխատանք ունեն կատարելու, հստակ պետք է ինձ թվում է հասկացնել, որ հայ բարեկամական այդ խմբերը այդ պետություններում գործ ունեն Հայաստանի Հանրապետության հետ եւ Հայաստանի Հանրապետության բարեկամական խմբերի հետ ոչ թե լոբիստական կառույցները տարիներով նրանք բան են կուտակել են մի ոնց ասեմ աշխատավոճ որը իրականում եւ իրենց եւ մեզ վնասում է եւ դեռ ավելին
չեմ ուզում խորանամ, այդ ոչ այստեղ դեռ կա, պահպանվում է Հայաստանում, անգամ խորհրդարանում։ Երբեմն չես կարում հասկանաս, այդ մարդիկ Հայաստանի Հանրապետությունը դիտում են, դրսես վարչապետը, միջոց թե գործիք։ Նպատակ թե գործիք, այսինքն այս բանը լուրջ փոխվել է արտաքին քաղաքականությունը ներկայացնելուց, ես կարծում եմ դա մեր խնդիրն է, քաղաքական այն կառույցի, որը ձեզ աջակցում է, խորհրդարանում նկատի եմ խմբակցություն եւ համապատասխան կուսակցություն, մենք պետք է շատ ավելի աշխատենք մեր ժողովրդի հետ, եւ շատ լավ է, որ հիմա եթերա գնում, որ մենք մի նպատակ ունենք, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, տարածքային անձեռնմխելիությունը գումարած Արցախի հետ կապված խնդիրները, որ մենք մեր պատկերացումն ունենք, ինչպիսին են։ Եվ այստեղ հասկանալի է, որ մենք նույն կարծիքի չենք լինելու, շատ լավ է դա։ Բայց այդ այն աշխատանքները, որ դուք տանում եք, եւ այն բյուջետային հատկացումները, որ կան, ես կարծում եմ, պարոն Արսենյանը ճիշտ էր ասում, մենք այս տարվա բյուջեում պիտի կտրուկ, ուրեմն, վերաբերմունք ցույց տանք արտաքին գործերի նախարարության եւ արտաքին քաղաքականությունը սպասարկող միջոցների տրամադրման, ու դեռ այն ինչ որ տրամադրվում է, համարժեք չեն ծավալին, որ պիտի կատարվի։ Ես ողջունեի ձեր ելույթի վերջին հատված առնվազն, որոն խաչատր, այն մասով չունեմ մեկնաբանություն, պիտի կրկնեմ ակնհայտ և հանրահայտ ճշմարտությունները, Հայաստանի Հանրապետության դեսպանությունները ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը և միայն Հայաստանի Հանրապետությունը, Սփյուռքի մեր կազմակերպությունները, նրանց հետ համագործակցությունը շատ կարևոր է, այսինքն մյուս ծայրահեղության մեջ էլ առաջարկել չընկնել, այսինքն երկու մի դեպքում պետությունը, մի դեպքում Սփյուռքյան կոնկրետ կառույցը ունեն իրանց երկու առանձին օրակարգերը, որոշ կետերով դրանք կարող են համընկնել, որոշ կետերով չհամընկնել, էականորեն տարբերվել։ Հայաստանի Հանրապետություն ներկայացված է և մեր դիրքորոշումը արտահայտվում է դեսպանությունների միջոցով։ Այդքան է։